ռուսը ընդհանուր գլոբալ եվրամիություն ռուսաստան կապերի խզման ուղղված քայլեր էր ու ըստ շատ մասնագետների այս ամենի թիկունքում կանգնած է Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի։ Եվրոպան փորձեց ռուսաստանին դուրս բերել այդ շուկայից եւ հանգեցրեց նա որ Եվրոպան եթե անցյալ տարի ռուսները գազը վաճառում են $350, $450, ապա այս տարվա մեջ այդ գազի միջին գինը տարվա ընթացքում հասավ $1,500-$2,000։ Սկսենք Հայաստանի էներգետիկ ոլորտը այս բան շատ վատ վիճակում է, միապ ասած։ Եթե մենք էլեկտրաէներգիա չարտահանենք, ապա համակարգը կփլուզվի։ Բայց ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք էներգետիկ աշխարհաքաղաքականության մասնագետ Արմեն Մամբելյանին։ Բարև ձեզ, պարոն Մամբելյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք ձեր հագեցած գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Խնդրեմ։ Պարոն Մամբելյան, առադառնանք աշխարհաքաղաքական զարգացումներին, խոսենք հյուսիսային հոսքի գազատարի պայթեցումից, ինչ հետևանքներով է նախ այն հղի եւ ինչ սպասել առաջիկայում։ Գիտեք, հյուսիսային հոսքի գազատարի պայթունը սա ընդհանուր առմամբ գլոբալ էներգետիկ աշխարհաքաղաքականության փոփոխման շուրջ ընթացող ներկայիս զարգացումների ֆոնի վրա է տեղանում։ Այսինքն այն երկրները, որոնք շահագրգռված են դառնալ, նպատակ ունեն, որպեսզի եվրամիության տնտեսությունը, սա երկակի նպատակ ունի, առաջինը նախ թույլատրել Ռուսաստանին, որպեսզի կտրել նրա կապը եվրամիության հետ, բայց հիմնական հարվածությունը իմ կարծիքով Եվրոպան է, եվրամիությունը անձինս Գերմանիայի, որի տնտեսությունը այսպեսով թույլանում է եւ որը ստիպված կախվածության մեջ է հայտնվում ավելի թանկ այսպես կոչված հեղուկացված գազից, որը ներմուծում է մի շարք երկրներից, այդում նաև Միացյալ Նահանգներից, որը քանի որ հիմա գազի գինը շատ բարձր է Եվրոպայում, Եվրամիությունում, ապա եւ ամերիկյան ընկերությունը շատ մեծ գումարներ են աշխատում բավական թանկ գազ վաճառելով Եվրամիությունում։ Այսինքն սա ունի եւ տնտեսական եւ աշխարհաքաղաքական նշանակություն, սա ընդհանուր գլոբալ եվրամիություն ռուսաստան կապերի խզման ուղղված քայլեր էր ու ըստ շատ մասնագետների այս ամենի թիկունքում կանգնած է Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիան։ Պարոն Մամբելյան, Ալիևը հայտարարեց, որ նա կարող է կրկնանքի անգամ ավելի շատ գազ մատակարարել Եվրոպային եւ դառնալ այսպես գլխավոր մատակարարը գազի։ Ինչքանով է այդ հայտարարությունը իրատեսական եւ ինչ հետևանքներ կունենա այդ հայտարարությունը առհասարակ գլոբալ առումով։ Նայեք, Եվրամիության տարեկան պահանջարկը գազի մոտապես 400 միլիարդ է։ Ադրբեջան այս պահին, նո անցյալ տարվա տվյալներով եւ մինչեւ այս տարի վերջ կարող է ապահովել Եվրամիության 8 միլիարդ այդ 400 միլիարդից եւ իր այսօրվա գոյություն ունեցող թափ թանապ կոչող գազամողը մաքսիմալ հնարավորությունը 10 միլիարդ է։ Այսինքն սա ընդհանուր գլոբալ իրանց պահանջարկի ընդամենը կազմում է 12%-ը։ Տեսականորեն իրան կարող են դավելացնել, բայց դա ինչ որ արագ 1 տարվա 2 տարվա խնդիր չէ, այսինքն 5-6 տարի կպահանջի, մինչև նոր գազատար կառուցվի կամ այդ եղած գազատարի կողքը նոր ասենք խողովակաշար կառուցվի եւ այդ ժամանակ Ադրբեջանը կարող է ասել, ну 10 միլիարդը կարող է դարձնել 20 միլիարդ, ասենք թե 2027-2030 թվականին։ Բայց նորից այդ 20 միլիարդը էական հարց չի լուծում, քանի որ Եվրամիությունը հիմա լրջագույն տնտեսական ճգնաժամի մեջ է, անզինս էներգետիկ ճգնաժամի, ինքը խնդիր ունի այս ձմեռը անցկացնելու մի ձևի, հետո դրանից հետո հաջորդ ձմեռը եւ այլն եւ այլն։ Այսինքն գլոբալ զուտ թե Եվրամիության թե գլոբալ էներգետիկ շուկայի առումով Ադրբեջան լուրջ դերակատարում չունի։ Այլ բան է, որ Եվրամիությունը հիմա քանի որ լրջագույն կախվածություն ունի էներգիայից եւ դրա խնդրի լուծման ճանապարհներն է փնտրում, հա, քանի որ Ռուսաստանը այս իր կապերը խզում են, հենց եւ ինքը իր իսկ տնտեսությունը դրած ոչինչ չասնում է։ Սա հանգեցնելու է նրան, որ իհարկե Ադրբեջանի պես տնտեսությունը պետությունը իր 10 միլիարդով դառնում է էական Եվրամիության համար։ Դե համար ինքը իրան բոլոր շուկաներից եւ բոլոր աղբյուրներից փորձում են գազ բերել։ Հա, բայց սա նորից եմ կրկնում, չի լուծում Եվրամիության ամենագլխավոր խնդիրը էներգետիկ գազի դեֆիցիտը, որը հանգեցում է նաև էներգետիկ դեֆիցիտին ընդհանուր առմամբ։ Պարոն Մամբելյան, այս դեպքում դուք նշեցիք, որ մի քանի տարի ամեն դեպքում կպահանջվի, հա, այդ հայտարարությունը կյանքի կոչելու։ Ինչու այս պահին Ալիևը նման հայտարարություն արեց եւ ինչ մեսիջեր եւ ումեր ուղված այդ մեսիջները իրականում։ Չէ, իրականում այդ մեսիջները, ասենք, մասնագիտական շրջանակների համար սա պարզ է, որ էական Ադրբեջանը դեր չի խաղա։
Շատ հնարավորված է ներքին լսարանի համար, շատ հնարավորված է տարածաշրջանի համար, քանի որ ինքը փորձում է դիրքավորվել որպես լրջագույն տարածաշրջանային պետություն եւ փորձում է իր ներգաղթը որպես լրջագույն, ասենք, էներգետիկ խաղացող։ Բայց նորից եմ կրկնում, սա միայն կարող է տպավորել ոչ մասնագիտական շրջանակների համար կամ շրջանակների վրա նրանք, ովքեր չեն պատկերացնում այդ շուկան, նրա խորությունը, նրա պրոբլեմատիկան եւ չեն պատկերացնում, թե ինչ դեր այդտեղ կարող է ունենալ, ասենք, նույն Ադրբեջանը, որը նորից եմ կրկնում, չունի մեծ պաշարներ եւ իական դերակատարում չի ունենա։ Բայց այդ տիպի հայտարարություններ հնարավոր լրագրողների վրա տպավորություն են թողում։ Այսինքն մեզ էր ուղված։ Հա, իհարկե, առաջին հերթին PR ակցիայի մի ուղություններից մեկն է, որը իրանք շարունակաբար անում են եւ ինձ էլ շարունակաբար ստիպում են, որ ես ինչ-որ բացատրություն եկ տամ, թե ինչու նա այս կամ այն ապուշ հայտարարություն անում ցենտրալ։ Պարոն Մամվելյան, կխնդրեի անդրադառնանք նաև Ռուսաստանի էներգետիկ եւ առհասարակ տնտեսական իրավիճակին, օբյեկտիվ ձեր գնահատականն էի խնդրում։ Դե իրականացի մեջ շատ բարդ հարց է, որտեղ Ռուսաստանի, նայեք, Ռուսաստանը էներգետիկ գլոբալ ամենախոշոր խաղացողներից մեկն է եւ շարունակում է մնալ։ Հա, իհարկե, նրան դուրս բերել այդ խաղից հնարավոր չի։ Նույնիսկ եթե տեսականորեն գցենք, որ նա դուրս կբերի այդ խաղից, դա կբերի նա, որ ամբողջ այդ շուկան ուղղակի կփլուզվի։ Գազի, եթե նավթի, նայեք, Եվրոպան փորձեց Ռուսաստանին դուրս բերել այդ շուկայից եւ հանգեցրեց նա, որ Եվրոպայում եթե անցյալ տարի ռուսները գազը վաճառում են $350, $450, ապա այս տարվա մեջ այդ գազի միջին գինը տարվա ընթացքում հասավ $1,500-$2,000, այսինքն ավելացավ ոչ թե 10-20%-ով, այլ 5-6 անգամ, ինչը Ռուսաստանին ուղղակի գերի եկամուտներ ապահովեց։ Միայն այս տարվա 6 ամիսների ընթացքում, ինչ պատերազմը սկսել է, Ռուսաստանի գազի եկամուտները հասել են մոտավորապես մինչև $90 միլիարդ, այսինքն ինքը արդեն եկամուտ է ստացել գա եւ միայն Եվրոպայի ուղղությամ գազի վաճառքից։ Այսինքն սա այս սխալները, որոնք կատարում է Եվրամիությունը, հատկապես նրա այսօրվա ղեկավարությունը, հանգեց պատճառ այն, որ նա շատ վատ են պատկերացնում այդ շուկան, դրա համակարգը եւ ոնց է աշխատում։ Ու նույնը վերաբերում է նավթին, նայեք, իրանք որոշում են ընդունել, որ դեկտեմբերի 5-ից ռուսական նավթը կանգնեցնելու են նավթի առևտուրը, չհասկանալը, որ Ռուսաստանը աշխարհում նավթի արդյունահանման երկրորդ երկիրն է, եթե ինքը նույնիսկ 1 միլիոն բարելով նվազեցնի նավթի արդյունահանման ու դրա մասին հայտարարի, ապա նավթի ներկայները 2-3 անգամ կթանկանան։ Այսինքն նորից ու մի կոմիսար իհարկե վատա որ 1 միլիոնով Ռուսաստանը կրճատում, բայց քան նավթի գինը բարձանում է, Ռուսաստանը նորից սկսում է գերի եկամուտներ ստանալ։ Բացի դրանից էլ նաև այս վիճակը հանգեցնել է նրան, որ ածուխը, որ ասենք թե 1 տարի առաջ վաճառվում էր 1 տոննան $70-$80, հիմա ռուսական ածուխի գինը դարրել է $350, այսինքն ածուխը նույնպես սկսում է նրան գերի եկամուտներ բերել, իսկ Եվրամիության շուկան խորքային կախվածությունի ռուսական ածուխից, հիմա իրանք հրաժարվում են այդ ածուխից, թանկացնում է եւ իրանք ուղել են այս նավթի եւ ածուխի ուղել են Չինաստան, Հնդկաստան եւ մի շուկաներ։ Նաեւ նշեմ, որ Ռուսաստանը տիրապետում է նաեւ աշխարհում ուրանի, հարստացած ուրանի վաճառքի մոտավորապես շուկայի 30-ից 40%-ին, օրինակ ամերիկյան ատոմակայանները աշխատում են ռուսական հարստացված ուրանով, եթե Ռուսաստանը վաղը դադարեցին այդ ուրանի արդյունահանումը դեպի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ապա այդ ամերիկյան ուղղակի ատոմակայանները կանգ կառնեն, այսինքն ինչը կվերի խորքային ճգնաժամի։ Կարծում եք կհասնենք այդ կետին, պարոն Մամվելյան։ Այս պայն ոչ մի հնարավոր չի բացառել, ամեն ինչ հնարավոր է, բացառել հնարավոր չի ոչ մի, որտեղ ասենք թե եթե ինձ ասեն, որ մի օր Ամերիկայի Միացյալ Նահանգները կպայթեցնի գազատարները, որոնք ապահում են Գերմանիային գազով, սա ես չէի հավատալ, բայց հիմա փաստը մնում է փաստ, որ ամերիկացիները դա անում են։ Այսօր Բլինկենի, չէ, թե իրենց պաշտպանության նախարարն էր հարցազրույց ունեցել թե Միացյալ Նահանգների, որը ասենց բարերար բացատրել էր, թե ինչու էր դա պետք անի, ճիշտ է, ուղղակի օրեն չասելով, որ իրենք են պայթացրել այդ գազատարը, բայց հիմնավորն էր, որ այդ գազատարը վնաս է եւ վտանգ է եւ այլն, վտանգ էր ներկայացում եւ այլն։ Այսինքն ոչ ուղղակի օրեն հաստատելով են փաստը, որ իրենք են դա արել։ Այսինքն ամեն ինչ է հնարավոր, որովհետև գնում է գլոբալ աշխարհակահական փոփոխություն, արևմուտքի, արևմտյան պետությունների հակառուսականության հիմքում, անկացնեմ, որ ռուսները փոխում են այդ հասարակարգը, այսպես կոչած արևմտյան են աշխարհակարգը, որում մենք ապրել ենք, մարդկությունը, ասենք, ապրել է վերջին 300 տարում, այն սկսում է փոխվել։
Սկան արևմուտքը արդեն դադարում է նախքին թելադրող եւ համաշխարհային, ասենք, առևտրի, գլոբալ տեխնոլոգիաների եւ այլ կենտրոններ լինելու։ Դա տեղափոխվում է դեպի Ասիա եւ հիմա փոխվում է նաեւ խաղի կանոնները։ Մինչև այսօր արևմուտքը գոյատևում էր նրա հաշվին հիմնականը, որ իրանք կարողանում էին, իրանք տպում էին աշխարհի հիմնական, այսպես ասենք, արժույթը, դա դոլարներ եւ եվրո։ Եվ ամբողջ համաշխարհային առևտուրը կատարում էր այդ արժույթներով։ Այս այ հիմնական պրոբլեմատիկան, որին հարվածում է Ռուսաստան, ինքը փոխում է եւ ինքը հրաժարվում է այլևս եվրոյով եւ դոլարով առևտրից եւ իր նավթը եւ նույնիսկ հիմա գազը, հետագայում արդեն ինքը անցնում է նավթի եւ մյուս այլ ապրանքների առևտուրը, ինքը անում է ռուբլով կամ չինական յուանով, այսինքն նոր արժույթներ են բերում համաշխարհային այս կարգը, ինչը բերում է նա, որ ամերիկյան դոլարը ինքը դառնում է, ասենք, ինչպես իրենք են նշում, դա տոքսիկ, այսինքն թունավոր արժույթ է դառնում, որը սկսում է հարվածել բոլորի տնտեսությունը դոլարացված է եւ այլն եւ այլն։ Այսինքն գրում է աշխարհական գլոբալ փոփոխություն, որի հիմքում հենց էներգետիկան է, որտեղ առանց էներգետիկ համակարգի աշխարհակարգ գոյություն չունի։ Նա որ վերահսկում է էներգետիկ հիմնական ապահարաններին եւ հիմնական հոսքերին, այլ կարողանում է թելադրել։ Հիմա փորձարարում Ռուսաստանին այս համակարգից դուրս մղել, ինչը ասենց ասեմ շատ միամիտ եւ ինչ որ առումով նաեւ մանկամիտ փորձեր են, քանի որ սա միայն վնաս է ասում ընդհանուր տնտեսությանը եւ մասնարարապես իրանց տնտեսությանը։ Նայեք, Գերմանիայի տնտեսության հաջողությունը ոչ միայն այն տեխնոլոգիաներն էին, որոնք իրենք ունեին, այլ նաեւ այն էժան հումքը, էներգետիկ, որոնք ստանում էին Ռուսաստանից։ Հիմա իրենք կտրվել են այդ հումքից։ Ճիշտ է, տեսականորեն իրենք կարող են ալտերացնել այդ հումքը ստանալ, բայց այլևս էժան հումք չի լինի։ Իսկ քանի որ հումքը էժան չի լինի, սա նշանակում է ամբողջ տնտեսությունը թանկանում է, ամբողջ արտադրանքը, ինչ որ նրանք արտադրում են, կրկնակի երակի, քառակի թանկանում է եւ դառնում է ոչ մրցունակ իրենց մյուս մրցակիցների, առաջնետին Միացյալ Նահանգների, երկրորդը Չինաստանի, Ճապոնիայի եւ մյուս տնտեսությունների հետ։ Այսինքն Գերմանիան հիմնական վնաս կրողն է վերջերջո այս ամեն ինչից։ Ինչ դերակատարում ունի այս ամենում, հա, Թուրքիան, պարոն Մամբելյան։ Թուրքիան փորձում է շատ գրագետ կերպով օգտվել այս վիճակից, պետք է նշենք, փորձում է դառնալ, տեսեք, լինելով ՆԱՏՕ-ի անդամ, ինքը հրաժարվեց միանալ հակառուսական սանկցիաներին, սարմով իրանք շատ խելոք են աշխատում։ Այս պահին միաժամանակ չճանաչես նաև Լուգանսկի։ Հա, միաժամանակ նաև ու պարզենքը ժամանակին չճանաչես նաև Ղրիմի միացումը Ռուսաստանին, այսինքն ինքը շատ լավ գիտի, որտեղ են իր շահերը սկսում եւ վերջանում եւ այդ շահերից դուրս չի գալիս, բայց միաժամանակ չմիացավ այդ սանկցիաներին, ընդհակառակ է սրադրությամբ Ռուսաստանը դեպի Եվրամիություն կապող հիմնական խողովակաշարը, դա թուրքական հոսքն է, որը ստաբիլ աշխատում է, չնայած այս վերջից մի փոքր նաև թուրքական հոսքով էլ է նվազել գազի արտահանումը դեպի բան, բայց նորից Եվրամիության ջանքերով, որը վերացրեց այդ ընկերության լիցենզիան, ով որ այդ հոսքի կառավարմամբ էր զբաղվում։ Եվ Թուրքիան ցանկանում է դառնալ, ասես ասենք, համաշխարհային էներգետիկ հաբ, այսինքն այն տարածքը, որով դեպի Եվրամիություն կգնա եւ ռուսական գազը, եւ ադրբեջանական, եւ հետագայում Իրանի, Իրաքի, ինքը միշտ փորձում է, որպեսզի իր տարածքը տրամադրի ու դառնա այդ համաշխարհային հաբը, որը մատակարում է արևելքից դեպի արևմուտք գազ, էլեկտրականություն, ամեն ինչ, ճանապարհներ եւ այլն իր տարածքով կարելի է։ Սա շատ գրագետ քաղաքականություն է վարում եւ փորձում է այսպիսով կարեւոր տարածաշրջանային գերտերության տեր ստանձնել։ Բայց հոստովանենք, որ լավ է ստացվում է։ Հա, իհարկե լավ է ստացվում։ Ճկուն քաղաքականություն։ Շատ ճկուն գրագետ քաղաքականություն են վարում, դեն մեկ, մի կոմից ՆԱՏՕ-ի անդամ, մի կոմից չմիացել, մի կոմից նայեք իրանք իրենց միջնորդությամբ Ուկրաինայից ծորենի այդ պաշարները գնացին, ու այդ ծորենի 30%-ը գնաց դեպի Թուրքիա։ Չնայած որ պայմանավորվել էին, դա պետք է գնա աղքատ երկրներին, բայց 30%-ը Թուրքիա գնաց, 40%-ը Եվրամիության եւ մի փոքր մաս գնաց այսպես կոչած աղքատ երկրների, ամենը 4-5%-ը։ Այսինքն ինքը նաեւ դրանից օգտվեց, որ կարողացավ էժան գնով այդ ծորենի այդ պաշարները ուկրաինական ձեռք բերել։ Այսինքն իհարկե կարողանում են օգտվել։ Պարոն Մամբելյան, բնականաբար աշխարհակաղակական զարգացումները իրենց մեծ դերակատարումն են ունենում փոքր երկրների վրա, ինչպիսիք են, որ ինչպիսին է, որ օրինակ Հայաստանը, ինչ է կատարվում, ինչ ազդեցություն են ունենում, հա, աշխարհակաղակական զարգացումները, այն մարտահրավերները, որոնց մասին դուք քիչ առաջ խոսեցիք, ինչ ազդեցություն են ունենում դրանք Հայաստանի էներգետիկայի եւ տնտեսության վրա։
Եվ առհասարակ, ինչ վիճակում է այսօր Հայաստանի էներգետիկ ոլորտը։ Նայեք, սկսենք Հայաստանի էներգետիկ ոլորտը այս բան շատ վատ վիճակում է, միապես ասած, որտեղ Հայաստանը շատ հաջողությամբ կարողացել է էլեկտրաէներգիա արտահանող պետությունից վերածվել էլեկտրաէներգիա ներմուծող պետության։ Մենք մեր բոլոր առավելությունները սարումով կորցրել ենք, մեր հիմնական գեներացիոն համակարգերը չեն աշխատում, հրազդանի ջեկը չի աշխատում, այս պահին կանգնած է Երևանում, պետք է կառուցվեր նոր ջերմակային, որը նոր չկառուցվեց, այսինքն վիճակը մեղմ ասած լավ չէ։ Հայաստանը պետք է կառուցեր նաև կար պայմանագիր կնքված Ռուսաստան, Վրաստան, Հայաստան, Իրան, հյուսիս հարավից բարձրավոլտ էլեկտրական համակարգի կառուցումը, որը նույնպես չի իրականացավ, եւ Հայաստանը կորցնում է նաեւ ցավոք սրտի Արցախյան այս խայտառակ պատերազմից եւ կապիտուլյացիայից հետո մենք նաեւ կորցեցինք ինժեներասով զորությունները, որը կային Արցախում, որոնք էժան բավականին էժան էլեկտրաէներգիային արտադրում։ Եվ այս պայմաններում Հայաստանը գտնում է շատ վատ վիճակում, եւ պլյուս հիշենք, որ էներգետիկայի նախարարությունը լուծարված է, մենք չունենք էներգետիկայի նախարարություն, էներգետիկ քաղաքականություն, եւ մեղմ ասած վիճակը լավ չէ։ Ոնց ազում ես ամենը Հայաստանի վրա, ես այս նայեք, գլոբալ տեղի ունենում դերերի բաժանում, եթե նախկինում ես համակարգում ինչ-որ ձևով կարողանում էին արևմուտքն ու արևելքը Ռուսաստանը, Եվրամիությունը իրար հետ աշխատել, ապա հիմա գնալով իրարից տարանջատվում են, ու սա իմ կարծիքով մոտապես առաջկա 1-2 տարին դեռ կշարունակվի, քանի դեռ պատերազմը չի դադարել եւ քանի դեռ Եվրամիությունը իր տնտեսությունը ինքնին տնտեսությունը դեռ վերջնական չի ոչնչացրել։ Այս պայմաններում Հայաստանը շատ կարևոր է, շատ ղեր կարևոր է, որպեսզի Հայաստանը շարունակի աշխատել Ռուսաստանի հետ էներգետիկ բնագավառում, որտեղ Ռուսաստանը միայն կարող է ապահովել էժան էներգակիրներով Հայաստանը։ Այս պայմանը մենք ստանում ենք գազը $178, ու 178-ից $178 սահմանի վրա, որ աննախադեպ ցածր գին է։ Այսօր մանավանդ այս պահին համաշխարհային գներ, նույնիսկ տարածաշրջանի համար, ասենք Ադրբեջան իր գազը վաճառում է Վրաստանի մոտապես $215-ից $245, Թուրքիան վաճառում է մինչև 290, ավելի շուտ վաճառում են, հիմա այդ գները բարձրացել են ավելի։ Դե արդեն իսկ Եվրամիությունում այդ թվերը մոտապես $2000 են, նույն 1000 խորանից։ Դամար Հայաստանը համար գեր կարևոր է, որպեսզի մենք կարողանանք գրագետ քաղաքականությամբ շահանակել ռուսներից այդ էժանով գազը ստանալը, որ շատ կարևոր է։ Շատ կարևոր է նաև մեր համար աշխատել գրագետ ձևի Իրանի Իսլամական Հանրապետության հետ, որի հետ մենք ունենք սուոփ պայմանագիր գազ էլեկտրակայանության դիմաց, որը նույնպես ցավոք սրտի աշխատում է իր հնարավորության 15-20%-ով։ Այսինքն այդ գազամողը, որը կա Հայաստան-Իրան, ինքը ծառաբերված ընդհանրապես 15-20%-ով, ինքը մոտապես 2 միլիարդից ավելի հզորություն ունեցող գազամուղ, բայց գազը ստանում ենք ընդամենը 300 միլիոն խորանարդ մետր, ու դրա պատճառը այն է, որ Հայաստանից դեպի Իրան գնացող մենք բարձրավոլ չունենք, այսինքն հզորությունները քիչ են, մենք այդքան էլեկտրաէներգիա չենք կարող արտադրենք եւ Իրանին տալ այդ գազի դիմաց, այսինքն սրանք խնդիրները, որոնք վաղուց պետք է լուծված լինեին, նորնակ Հայաստան եւ Իրան երրորդ բարձրավոլտը պետք է հանձնվեր շահագործման 2019-ին։ Այսօր 2022 թվականի հոկտեմբերն է, մենք դեռ չունենք այդ բարձրավոլտը, այսինքն ըստ որոշ տվյալների 30%-ով կառուցած, որոշ տվյալների 40% եւ այլն, եւ այս առումով մենք խնդիրներ ունենք։ Խնդիրներ ունենք, որտեղ շատ վատ ենք պատկերացնում ես բնագավառը, այսինքն այն մարդիկ, ովքեր իշխանության են եւ իրենց տգետ եւ դիլետանտ քաղաքականությամբ ցավոք սրտի բավականին լրջագույն ռիսկերի տակ են դնում Հայաստանի էներգետիկ անվտանգության համակարգը։ Այսինքն կարելի ասել, պարոն Մամբելյան, որ փլուզման եզրին է էներգետիկ անվտանգության համակարգը Հայաստանի հանրապետության։ Եթե ինչ-որ ամփոփում տանք, ապա կարող ասենք, ասենք ինքը բավական թուլացած է, եւ քանի որ Հայաստանը սկսել է ներմուծել էլեկտրաէներգիա, եւ ոչինչ չեն կանոն, որպեսզի դա, եթե մենք էլեկտրաէներգիա չարտահանենք, ապա համակարգը կփլուզվի իսկապես, որտեղ էներգետիկան այն բնագառը, որը անընդհատ ներմուծում է պահանջում, այսինքն անընդհատ ներդրումներ է պահանջում, այնքան պետք է։ Իսկ այս պահին մենք ունենք այդ ռեսուրսները, հնարավորությունները։
Եթե մենք չաշխատենք մեր պարտներ պետությունների հետ, առաջնորդը Ռուսաստանն է եւ Իրանը, օրինակ այդ երրորդ բարձրավորդը մենք կառուցում ենք Իրանի հետ միասին։ Հիմա ես չգիտեմ ինչ վիճակում է դա, կա բանակցություններ, կա այդ բարձրավորդի կառուցման շուրջ եւ այլն եւ այլն։ Գազի շուրջ բանակցություններ վարում ենք Ռուսաստան հետ, ինչ վիճակում է այդ բանակցությունները, ուր են հասել, ժամանակին գործող իշխանությունները մեր լուրջ հարցակում էին գործը Գազպրոմ Արմենիայի վրա, ինչ հանգեցրեց գազի գների թանկացմանը եւ այլն եւ այլն։ Այսինքն գոնե հիմա 4 տարի կես հետո հասկանում են իրենք այդ իրենց քաղաքացիական հետևանքները այդ ամենը Հայաստանի վրա, անկեղծ չեմ կարծում, ու վստահ եմ, որ իրենք կարող են ինչ-որ բան հասկանալ, ինչ-որ բան փոխել։ Վիճակը իրականում իսկապես այսպես ասենք, չասենք աղետալ է, բայց բավականին բարդ է, եւ եթե ոչինչ չարվի, ներդրումներ չկատարվեն, ապա իսկապես նաեւ կարող են զերասից փլուզումը տեղ ունենալ։ Եվ ամփոփելով մեր զրույցը, պարոն Մամբելյան, ձեր խոսքը որպես մասնագետ, այսօր էներգետիկ ոլորտը, այսպես տիրապետող, կառավարող պատկան մարմիններին, եթե այդպիսիք տեսնում եք, ինչ անել, որպեսզի այ ձեր նշած թուլացած վիճակից կարողանանք կրկին մեր մեջ գուղել եւ գոնե այս ոլորտում կարողանանք գոնե պահպանել այն, ինչ ունենք։ Գիտեք, խորհրդալ այսօր իշխանություններն անիմաստ է, որովհետև ես ժամանակին դեռ վաղուց, երբ նոր էին եկել իշխանություն, փորձել եմ ինչ-որ բաներ ինձ բացատրել երիտասարդ, ամբիցիոզ ու բավական տգետ անձնավորությունների հետ եմ հանդիպել, որոնք այնտեղ ոչինչ չեն հասկացել, ոչինչ չեն արել։ Չեմ կարծում ինչ-որ իրանք բան գիտեն ու կարողանան անել։ Ուղղակի գոնե կարողանան Հայաստանի զբաղվեն, Հայաստանի էլեկտրոէներգիայի արտահանման հզորությունների վրա աշխատեն, փորձեն վերականգնեն Հայաստան, Վրաստան, Ռուսաստան այդ բարձրավորտի կառուցման շուրջ աշխատանք իրականացնել, փորձեն վերջապես ավարտեն Հայաստան-Իրան բարձրավորտի կառուցումը, Հայաստանը պետք է դառնա դեպի Իրան եւ դեպի Վրաստան եւ Ռուսաստան էլեկտրոէներգիա արտանող պետություն, սա ուղղակի կենսական նշանակությունի ամբողջ մեր էներգետիկ համակարգի համար։ Ամեն տեսակի խաղեր, որ փորձում են տալ, այսինքն այսպես գոչած էլեկտրոէներգիայի շուկայի լիբերալացում եւ այլն, որի մասին հայտարարում են, սա հիմարություն է, շատ վտանգավոր հիմարություն, որը կարող է ընդհանրապես թանկացնել էլեկտրոէներգիային։ Իսկ այդ ամենը պետք է դադարեցվի, այդ ոլորտը պետք է պետական շատ խստագույն վերահսկողության տակ լինի եւ աշխատանքներ իրականացվի իմաստած ուղղությունով դեպի հյուսիս եւ դեպի հարավ։ Սա է իր կարևոր էսպայը։ Շատ շնորհակալ եմ ձեզ, պարոն Մամբելյան, հետաքրքիր մասնագիտական զրույցի համար։